Ատրպատականի Սաջան ամիրայությունը այդ ժամանակ Հայաստանի նկատմամբ թշնամական վերաբերմունք էր ցուցաբերում եւ մասնավորապես արաբական խալիֆայության արքունիքը հենց այս ամիրային էր հանձնել Հայաստանից հարկերը գանձելու իրավասությունը։ Սա լրջագույն խնդիրներ էր ստեղծում Հայաստանի համար եւ ամեն անգամ այս ամիրայության հետ շփումները վտանգ էին ստեղծում պատերազմական գործողություններ սկսելու տեսանկյունից։ Եւ բնականաբար թագավորը փորձում էր ամեն կերպ կանխել Սաջան ամիրայության հետ ռազմական բախումը եւ հերթական վտանգի պարագային Հովհաննես Դրասխանակերտցի կաթողիկոսը թագավորի խնդրանքով մեկնել է Յուսուֆ ամիրայի հետ բանակցությունների։ Եւ այստեղ տեղի ունեցել հակառակը, դավադիր կերպով ամիրան ձերբակալել է նրան եւ հետագայում մի կերպ կարողացել է Հովհաննես Դրասխանակերտցի կաթողիկոսը ճողոպրել այս պատանդառությունից եւ հեռացել է նախ Աղվանքի տարածք Ատրպատականից, Աղվանքից տեղափոխվել է Վիրք եւ այնուհետեւ այնտեղից վերադարձել է Հայաստան։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։